Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Ադանայի փողոցները ողովեր են ջուրով, Շիրակի մարզի Աշոտ գյուղեն 10 կիլոմետր հարավարևելք 3-4 բալուշնությամբ եկեղաշարժ գրանցվեր է։ Բաքու Սահակյանն այցելել է Հայկավանի մեջ կառուցվող մարզամշակութային համալիրի շինհրապարակ, Իսրայելը հրթիրային հարված հասցուցեր է Դամասկոսի արվարձաններուն, Լիջիայի մեջ բարեդային ժամ հայտարարվել է, Բորդասարը ներառվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության մշտական ցանցի մեջ։ Արեմտյան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը կպատրաստվի հարաճիգա հանդիպումներուն։ Ադանայի փողոցները ողովեր են ջուրով, քանի մորդեղացող հրաթարատ հանցրևները Գիրիկյոց աշտանի շրջաններում մեծ չրհեղիներու պատճառ դարձած են։ Մասնավորապես Ադանայի մեջ փողոցները ողովված են ջուրերով։ Չրհեղեղները մեծ դժվարություններ ստեղծած են վարորդներուն համար։ Ջուրը ողողեր է մարդկանց դուները, խանութները, ինչպես նաև Ադանայի օդոպուսներու կենտրոնական գայանը։ Շենքերուն ընկուղները ամբողջովին անցեր են ջուրի տակ, քաղաքացիներուն գոչ եղած է լալու սկոն և ուշադիր։ Այսօր դեկտեմբերի 26-ին տեղական ժամանակով ժամը 24:09 Հայաստանի Հանրապետության այն ՍԵՄՍԻԿ պաշտպանության տարածքային ծառայության ՍԵՄՈԼՈԳԻԱԿԱՆ ցանցի գոմը կրանցվել է հյուսիսային լայնության 41020 և արևելյան երկայնության 43980 աշխարհագրական չափումներով, օջախի 10 կիլոմետր խորությամբ 2.7 հզորությամբ երկրաշարժ։ Արդագարկ իրավիճակներու նախարարութեն են գահայտնեն, որ ստորագետնյա ցնցման ուշկնությունը հանկուցագետին կազմեր է 3-4 բալ, երկրաշարժը ըսկացվեր է Փավրա և Աշոտ գյուղերու մեջ 3 բալ ուշկնությամբ։ Արցախի Հանրապետության նախագահ Բաքո Սահակյանը դեկտեմբերի 25-ին այցելել է մայրաքաղաքը Ստեփանագերդի Հայկավան թաղամասին կառուցվող մարզամշակութային համալիրի շինհրապարակ և ծանոթացել է այնտեղ իրականացվող աշխատանքներու ընթացքին։ Վերջին ամիսներուն Արցախի մեջ ընթացող վերակառուցումներն ու նոր կառուցապատումները ավարտին հասցնելով ան ավելի քրավիչ և հարմարավետ պիտի դառնա թե դեղի բնակիչներու թե զբոսաշրջիկներու համար։ Սուրյո հակաօդային պաշտպանության միջոցները դեկտեմբերի լույս 26-ի գիշերը գրծեր են թիմակրավել հրթիրային գրոհը Դամասկոսի հարավային և արևմտյան ծայրամասերուն վրա խոցելով 8 իսրայելյան հրթիր։ Այսօր մասին հայտներ է աննաշրանորություններու գայքը։ Գայքի դեղեկատվություններով հակարագորդը Սուրյո մայրաքաղաքին վրա հարձակման ընթացքին օգտագործել է նաև անօթաչուներ, ինչպես հաղորդել է Սիրիա Ղարավարական հերոստա ալիքը Սուրյո վրա ռազմաշունչ հարձակումն իրականացվել է Լիբանանի օթային տարածութենեն։ Սուրյացի զենիտայիններուն հաջողվել է թիմակրավել հակարագորդի քանի մկրոհները, որոնք հաջորդել են մեկը մյուսին։ Ալ-Հադադ հերոստա ալիքի դեղեկություններով իսրայելյան ռազմաօդային ուժերը հարվածներ հասցուցել են Շիաներու Հզբալլա միլիցիայի և Իրանի իսլամական հեղափոխության պահպաններու զորակազմի ռազմական թիրախներուն և բահեսներուն, որոնք հանդես կուկան սուրյական բանակի կողմէ։ Առնվազն 3 թիրախ ոչնչացվել է մայրաքաղաքի Ալ-Քիսուա և Թիմաս արվարձաններու մեջ, կբնթե Ալ-Հադադը։ Սանակորձակալության դվյալներով առնվազն 3 սուրյացի զինծառայողներ վիրավորվել են Դամասկոսի Արեմտյան մասի հրթիրագործման ժամանակ։ Դիքրանագերդի Լիջեշրջանի 2 գյուղերուն և 5 գյուղակներու մեջ հայտարարվել է բարեդային ժամ։ Դիքրանագերդի նահանգապետարանի տարածած հայտարարության մեջ կնշվի, որ իրականացվող գործողություններու շրջանակները Ներս, Բիրլիկ, Շենլիկ գյուղերուն և Միարան Կոմու, Քլարաշ Կոմու, Շական, Այազ, Ակչը Փնար գյուղակներու մեջ բարեդային ժամ կհայտարարվի։ Մարդու իրավունքներու պաշտպանության կենտրոնի դվյալներուն համաձայն 2015 թվականի օգոստոսի 16-ին մինչև 2018 թվականի հոկտեմբեր 1-ը 11 նահանգներու և 50 շրջանի մեջ ամենաքիչը 332 անգամ բարեդային ժամ հայտարարվել է։ Դիքրանագերդի մեջ հայտարարված բարեդային ժամը թիվով 197-րդն է։ Ինչպես կդեղեկացնե Euronews-ը, Բահրեինի Մանամա քաղաքին մեջ տեղի ունեցած համաշխարհային ժառանգության 42-րդ համաժողովի ընթացքին որոշում կայացվել է բորդարասը ներառնելու մշակութային ժառանգության մշտական ցանգին մեջ, մինչ այդ այն ներառնվեր է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ժամանակավոր ցուցակին։ Հիշեցնենք, որ բորդարասը կհամարվի աշխարհի ցարտ հայտնի ամենահին ձիսական կառույցը, 1995 թվականին կհետազոտվի գերմանական հնակետներու կողմէ, կհամարվի, որ առայժմ հետազոտված է տարածքի ընդամենը 5%-ը։ Արեմտյան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը կպատրաստվի հարաճիգա հանդիպումներուն։ Շուտով հայտնի կդառնան այն բոլոր ֆուտբոլիստներուն անունները, ովքեր հունվարի 3-ին Ֆրանսիայի Մարսել քաղաքին մեջ պիտի մասնակցեն ուսումնամարզական հավաքին։ Հիշեցնենք, որ ուսումնամարզական հավաքի շրջանակները Ներս Արեմտյան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը պիտի ունենա 2 ընկերական հանդիպում։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։
Հաջորդին ցեզիկը ներկայացնենք Գարին Վանաց ցտնող ստեղծագործությունը։ Սարովագյան մուղթական դարպերագը ներկայացված արևմտյան Հայաստանի վետագան հերուստադեսության բաշտոնական գայքեչ են։ Մնացեք խաղաղությամբ։